Ազգային Ժողովի հարցերի նախագահություն, հարցերի գործընկերներ, մեծ հետևող հարցերի քաղաքացիներ, ում հատկապես հետաքրքիր կլինի Ազգային Ժողովի մեր Հանձնաժողովի գործունեությունը, ակնկալելով ավելի բարեկեցիկ կյանք։ Աշխատանքի և սոցիալական հարցերի մշտական Հանձնաժողովի գործունեության ոլորտը շատ բավականին ընդգրկուն է, եւ ներառում է այնպիսի ոլորտներ, ինչպիսի կզբաղվածությունը, աշխատանքը անեստակցական միությունները, սոցիալական ապահովություն, հաշմանդամության հիմնահարցեր, ժողովրդագրություն եւ սրան հետ կապված օրենսդրական նախագծեր։ Բնականաբար հանձնաժողովի աշխատանքը չի համանափակվելու միայն նախագծերի վերաբերյալ առաջարկություններ ներկայացնելով, այլ կլինեն նաեւ համապատասխան ոլորտի եւ ազդակիր համայնքների շահագրգիռ քննարկումներ, աշխատանքում աշխատանքները կկազմակերպեն հանձնաժողովի շատ ավելի ներառական, որտիսի նախագծերը սկզնական կամ աշխատման նախագծման փուլում անցնեն արկահավորման ազդեցության գնահատում, այն հաշվառմամբ, որ հետագայում ազդակիր հանրույթը կամ այդ համայնքը կարողանա ճիշտ գնահատել հիշյալ նախագծերի դրական ազդեցությունը եւ ակնհայտ լինի կյանքի որակի փոփոխությունը։ Այս հանձնաժողովի գործունեությունը սերտորեն առնչվում է նաև այլ հանձնաժողովի գործունեության ոլորտների հետ, ինչը նշանակում է, որ հանձնաժողովը մեկուսացված չի աշխատելու, այլ լինելու են միջհանձնաժողովային համագործակցություններ բոլոր հատվող ոլորտներում։ Եվ ես իմա ուզում եմ մի փոքր հակիրճ ներկայացնել կոնկրետ ոլորտներում մեր արած անելիքները, մեր հետագա մեր արած ուրեմն միջոցառումները, հետագա մեր անելիքները եւ ընդհանուր աշխատերածումները այս կամ այն ոլորտի ոլորտում ներգրաված բաղադրիչի վերաբերյալ։ Մասնավորապես շատ կարեւորում եմ, որ նախորդ ժամանակահատվածում սոցիալական ապահովության ոլորտում քայլեր նուղված են եղել ոչ միայն գենսաթոշակների, նպաստների եւ աշխատավարձի բարձացմանը, այլ նաեւ օրեստրական փոփոխությունների արդյունքում դյուրինացվել դու, է դրանց ստացման մեխանիզմները։ Սոցիալական աջակցության ծրագրերը հիմնվելու են սոցիալական կարիքի գնահատման եւ դրան համաչափ սոցիալական ծառայություն տրամադրելու սկզբունքի վրա, խրախուսելով անձի սոցիալ տնտեսական ակտիվացումը, կենսաթոշակառուների եւ նպաստառուներիին մատուցվող ծառայությունների որակը բարձրացնելու, ինչպես նաեւ կենսաթոշակների եւ նպաստների նշանակման վճարման գործընթացը օպտիմալացնելու նպատակով կատարելագործվել է ողորմությունը, ընդլայնվել են արծաց եղանակով մատուցվող ծառայությունները, եւ այս ոլորտում հարկ է նկատել, որ Նախորդ տարի падգամավորական օրենսդրական ախաձեռնության արդյունքում սահմանված նաև մի փոփոխություն աշխատանքային օրենսգրքում, ըստ որի գործատուները աշխատանքային իրենց աշխատողերին աշխատավարձի վճարումը, ինչ որ թվից բարձր աշխատողներ ունենալու պարագայում պիտի կատարեն անկախի կեղանակով։ Այս նույն անալոգիայով նաև փոփոխություն կատարվեց օրենսդրությունում, եւ որը պիսի ավելի հասանելի դառնան եւ մաչելի լինեն նպաստներու թոշակների ստացումը համանվեց, որ կեսաթոշակների վճարումը այս տարվա հունվարից մեծ քաղաքներից սկսած, այնուհետև ծրագիրը և և իրականացի ողջ հանրապետությունում, կեսաթոշակների եւ նպաստների վճարումը իրականացվում է անկանխի գեղանակով։ Օրենսդրական հետագա փոփոխությունները, նաեւ հնարավորություն կտան ազատվել այն օրենսդրական պարտականությունից, ըստ որի կեսաթոշակ կամ նպաստ ստացող քաղաքացին պետք է ֆիզիկապես ներկայանա ազգային օպերատորին կամ բանկ՝ իր գույքի փաստը ստատելու համար այս սուղությամբ ներդրվել են որ կներդրվեն որոշակի հերավար ուրեմն ծանոցման գործիքակազմ, որի համար դերևս առանջստեն ենթաօրենսդրական ակտեր։ Այսինքն են, օրենսդրական հիմքը արդեն կա, օնլայն հերավար ծանոցման սպասում ենք կառավարության ենթաօրենսդրական ակտերին։ Ինչք է նկատել, որ 2019 թվականի հունվարից 40%-ով ավելացել է նվազագույն կենսաթոշակը։ Սահմանվել է նվազագույն կենսաթոշակի չափը այն է 25500 դրամ, ինչը նշանակում է, որ դրանից ցածր որևէ նպաստ այլևս չի լինելու։ Միաժամանակ դրան հավասարեցրել են ծերության, հաշմանդամության եւ ղերակրողին կործնելու դեպքում նպաստի չափը, դարձնելով 26500 դրամ, իսկ ղերակրողին կործնելու դեպքում նպաստի չափը դարձել է 18 տարին չլրացած երեխայի համար դարձել է 90000 դրամ։ 90 Բարձացվել է աշխատանքային եւ զինվորական կենսաթոշակի չափը։ Աշխատանքային ստաժի 1 տարվա արժեքը Հաշվանդամության զինվորական կենսաթոշակի չափերը առաջին, երկրորդ եւ երրորդ խմբի հաշվանդամություն ունեցող անձանց համար 27-ից մինչեւ 40 հազարական դրամ։ 20 թվականի հունվարի 1-ից շուրջ 23.6%-ով ավելացել է ամսական նվազագույն աշխատավարձը 55 հազար դրամից դարձնելով 68 հազար դրամ շատ կարևորում ենք նաև քաղաքացիներին մատուցվող ծառայությունները մեկ պատուհանի սկզբունքով իրականացնելու մեխանիզմը, որը համար օրենսդրական հենքը ամբողջությամբ ապահովեց 2020 թվականին, ստեղծելով բոլոր ուրաման 4 գործարանների մեկ պատուհանի միջոցով իրականացնելու մեխանիզմը, որն այս տարվա գարնանից սկսվեց հաջողությամբ գործարկվել։ Խոսքը վերաբերում է միասնական սոցիալական ծառայությունների համակարգին, որն իր մեջ ներառում է աղքինում գործող սոցիալական աջակցության, զբաղվածության, սոցիալական ապահովության ծառայության տարածքային կենտրոնները եւ աշխա սոցիալական փորձակննական հանձնաժողովները։ Այս փոփոխությունների արդյունքում յուրաքանչյուր անձ եւ ընտանիք իր սոցիալական կարիքներին համապատասխան սոցիալական ծառայությունների ամբողջ փաթեթը կստանա մեկ պատուհանից։ Այս ոլորտի կարևոր խնդիրներից է նաև հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանությունը եւ նրանց հասարակական ինտեգրման մեխանիզմների ապահովումը։ Այս ուղությամբ ի հայտ եկել որ այս տարվա հունիսից արդեն ուժի մեջ է, է մտել հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին նոր օրենքը, որն ամբողջությամբ համապատասխանում է թե սահմանումների, թե կառավարումների առումով հաշմանդամություն ունեցող անձանց ՄԱԿ-ի կոնվենցիային եւ վորոշակի նորամուծություններ են նաև կատարվել այս փոփոխությամբ մասնավորապես սահմանվել է որ դրվել է պահանջ որ հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքներն ապահովող վ уніվերսալ դիզայնի սկզբունքի համաձայն, իսկ դրա անհնայունության դեպքում սահմանվել են դրույթներ ֆելամիտ հարմարեցումների համար։ Այս ամենը անրաժեշտ է, որբիսի մաչելի լինի եւ ֆիզիկական միջավայրը եւ տեղեկատվության հաղորդակցումը հաշմանդամություն ունեցող անձանց։ Օրենքով արգելվել է հաշմանդամություն հաշմանդամության հիմքով խտրականությունը եւ շարունակվելու են աշխատանք ներ տարվել այถվում նաև անվտանգության դեպքում օրենաստեղծ իմք ստեղծել հաշմանդամության հիմքով խտրականությունը բացառելու կյանքի բոլոր ոլորտներում ապահովելու հաշմանդամությունից անցող անձանց հատուկ հաստատություններից դուրս անկախ կյանքի եւ համայնքում ներառվելու իրավունքի իրացմանը այս նպատակով ծառայելավելու ենք արդեն գործող աջակցման միջոցների դրամադրման զբաղվածության ծրագրերը միուս կողմից նաեւ խթանելու ենք խրախուսելու ենք գործատուին իր աշխատանքներում ներգրավելու շանդամություն ունեցող անձանց եւ աշխատատեղերը հարմարացնելու այդ անձանց համար։ Այս դեպքում պետությունը նաեւ աջակցող ծրագրերի միջոցով փոխադցում կտրամադրի գործատուին կատարած գործողությունների արդյունքում ստացված ծախսերի համար։ Ստեղծվել է նաեւ օրենսդրական հիմք, ըստ որի հաշվանդամության գնահատման նոր մոդել է մոդելի է անցում կատարվել ըստ որի անձի առիկների բազմակողմանի գնահատումը իրականացվում է ֆունկցիոնալության գնահատման արդյունքում հարկ է նկատել որ այս օրենսդրական փոփոխությամբ նաև իրավունք է վերապահվել հաշվանդամություն աեթող անձանց իրավունքներով կամ շարի պաշտպանությամբ զբաղվող հասարակական կազմակերպություներին իրականացնելու երրորդ անձի իրավունքների պաշտպանություն դատանով դու գիտեք որ այսօրվա գործող իրավակարգավորումների շրջանակում հասարակական գազմագերպությունները, բացի բնապահպանական գազմագերպությունից, բնապահպանական կազմակերպություններից զրկված են դատական մatcheլիության իրավունքից ինչը նշանակում է որ նրանք չեն կարող ուղղակի իրենց շահառուների անունից հայտ ներկայացնել դատարան շահերի պաշտպանության համար այս փոփոխություններով մենք ուրեմն տվել ենք հնարավորություն հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքներով զբաղվող կազմակերպություններին անմիջականորեն դի, դիմելու դատարան զբաղվացության ոլորտում շարունակելու ենք այն ծրագրերը, որոնք միտված են եւ բարենպաստ միջավայր ձևավորելու եւ նաեւ խթանելու աշխատաշուկայում ոչ մրցունակ քաղաքացիների զբաղվացություն ձեռք բերելուն։ Նաեւ զբաղվացության միջոցառումները միտված են ընտանեկան եւ սոցիալական նպաստացողների շրջանում որոշակի աշխատատեսակներով զբաղվելու դեպքում չզրկվելու պետական աջակցունից խոսքը վերաբերում է զբաղվածության այ ծրագրերին, որոնք իր մեջ ներառում է սեզոնային աշխատանքով զբաղվելու մեխանիզմը։ Դուք գիտեք, որ կառավարության աշխատանքային օրենսգրքով եւ կառավարության որոշմամբ սահմանված է այն աշխատատեսակների ցանկը, որոնք համարվում են սեզոնային, պայմանավորված բնակլիմայական պայմաններով եւ կարող է տևել ոչ ոչ ավել 8 ամիս։ Եվ պրակտիկան այնպեսին է, որ որևէ քաղաքացի, ով համարվում է ընտանեկան կամ սոցիալական նպաստացող, եթե ձեռքեր বেরում նա սեզոնային աշխատանք, ապանա զրկվում է ընտանեկան նպաստից կատարված փոփոխությունների արդյունքում եթե քաղաքացին ձեր կերերում սեզոնային աշխատանք սահմանված կպետության կողմից ապա նա չի դաธารում ստանալ նաև սոցիալական եւ ընտանեկան նպաստը ինչը նշանակում է որ քաղաքացին չի խորշի աշխատանք ձերբերելուց այն մտավախությամբ որ արդեն վշ չի համարվի նպաստառու Փոլորտի օրենսդրական կարգավորումները միտված են լինելու խթանել զբաղվացյալ աջակցության ծրագրերի միջոցով աշխատանք փնտրող քաղաքացիների մրցունակության բարձրացմանը։ Միջոցներ կձեռնարկվեն բարձաստնելու զբաղվացյալ կարխավորման պետական ծրագրերի հասեայականությունը, ապահովելու աշխատաշուկայում յեթասարների հաշվանդամություն ունեցող կանանց, փորձառություն ունեցողների եւ ոչ մրցունակների, ուրեմն խթանումը, այսինքն փոխարինչությունը կրթություն եւ աշխատաշուկա մեխանիզմի բարելավման միջոցով։ Իսկ երեխա ունեցող ծնողների համար կբարելավեն աշխատանքը եւ երեխայի խնամքը համատեղելուն ուղղված աջակցող միջոցառումները, ինչպիսիք է օրինակ դայակ պետության պետ, պետությունից ծրագիրը։ Խոսելով զբաղվածության մասին կարևոր է շեշտել, որ մարդու բարեկեցության հիմնական գործոնը աշխատանքն է եւ նրա զբաղվածությունը սահմանադրությամբ ամրագրված է որ յուրաքանչյուր ող ունի աշխատանքի ազատության իրավունք եւ այս իրավունքն ապահովելու համար պետությունը պետք է ձեռնարկի քայլեր նաեւ ապաշտպանելու այդ աշխատանքը սակայն վերջին ուրեմն 2013 թվականից մենք երկրում ունենք մի իրավիճակ երբ որ տեսչականoverlineփոխումների article-ում ուրեմն աշխատանքի պետական տեսչությունը որը ստեղծվել էր ԱՄԿ-ի աշխատանքի պետական տեսչության համակարգի մասին կոնվենցիայի հիման վրա այդ տեսչությունը լուծ արվել էր ինչը նշանակում է որ աշխատողների խախտված աշխատանքային իրավունքների միայն դատական պաշտպանության մեխանիզմներ ալևես մնում։ Կատարված բարեփոխտեսական բարեփոխումների artigo-ում ստացվեց այնպես որ պետական վերահսկողությունը այս ոլորտից ընդհանրապես բացակայեց եւ Այս թվ այս 21 թվականի հուլիսի 1-ից ուժի մեջ մտավ 2019 թվականին աշխատանքային օրենսգրքում կատարված փոփոխությունը, ըստ որի ամբողջությամբ վերականգնվում է այսօր գործող առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի գործ, գործարույթները, նաեւ աշխատանքային օրենսդրության նկատմամբ։ Սա նշանակում է, որ աշխատող քաղաքացիները հնարավորություն են ունենում իրենց խախտված իրավունքների պաշտպանությունը հայցել ոչ միայն դատական կարգով, այլեւ դիմել վարչական մարմնին եւ իրականացնել արտադատական ուրեմն իրավունքների պաշտպանություն։ Այս արում, այս կոնտեքստում շատ կարեւորում եմ նաեւ տեսչության կարողությունների բարելավումը, որ մարդկային եւ նյութական ռեսուրսների ներգրավումը եւ նոր աշխատավողի վորթեգրումը այս համատեքստում կարևոր եմ համարում նկատել նաև որ վերջին տարում բավականին աշխատատեղեր դուրս են եկել ստվերից սա նաև ոչ միայն աշխատանքի տեսչության նաև հարկային մարմիների գործունեության արդյունքում էր խոսելով աշխատանքի լավունքի նկատմամբ պետական վերահսկողության մասին հարկ է նկատել որ մենք ունենք նաև ոչ պետական վերահսկողական մեխանիզմներ աշխատողների ներգայացուցիական մարմիններ արմյութները որոնք ցավոք այդպիսել չդարձան այնքան հզոր, ինչպես օրինակ իրենց իրավանախորթներն էին այն པարսպաճարով, պա, որ Արեստակցական միությունները, որոնք պես կանոն ունեն ֆինանսական կահվածություն, ղործատույից եւ նրանք իրավական բավականաչափ լծակներ ունեն, ազդելու ղործատույի որոշումների կայացման վրա։ Այս առումով նախորդ գումարման ազգային ժողովում ձևավորվել էր ոչ ֆորմալ espèce մի աշխատանքային խումբ արեստակցական միությունների մասին օրենսդրության փոփոխությունների համար։ Այդ խմբի աշխատանքները հուսամ կշարունակվեն նաեւ այս խորհրդարանում։ Այստեղ մենք ունենք նաեւ աճակցություն միջազգային գազամերկրությունից միջազգային փորձի ուսումնասիրման հետ կապված եւ աշխատանքային խմբը ներգրաված այն ճյուղային արմյունությունների ներկայացուիչներ, ես կարծում եմ, որ հիմնական կոնցեպտուալ հարցերի շուրջ մենք եկել ենք նրանց այդ համաձայնության, եւ կշարունակենք աշխատանքները ареստակցիական միության մասին նոր օրենքի կամ այդ օրենքում փոփոխություններ կատարելու շուրջ այն հաշվառման, որ նրանք լինեն շատ ավելի լիազորություներով մեծ, լեզակներ իրավական ունենան եւ կարողանան նաեւ ինչպես որպէս ՀԿՆեր, որպէս միավորումներ իրենց անդամների շահերը ուղղակիորեն պաշտպանել դատարանը։ Կուզեի խոսել մի փոքր նաեւ ընտանեկի պաշտպանության եւ ժողովրդագրության հետ կապված մեր արար ծրագրերից եւ դեր անելիքներից։ Երեխաների հիմնահարցերի առանցքայինը համարվելու երեխայի իրավունքների իրացման համար նպաստավոր պայմանների ստեղծումը, շարունակվում է երեխաների մտքի հաստատություներ կանխարգելելու ուղղված ծրագրերի իրականացումը, երեխայի տնիկի տնիկում ապրելու իրավունքի իրացման եւ ներդաշնակ զարգացման ուղված քաղաքականության արդյունքում շարունակվելու է իրականացվել երեխաների շուրջժորյա խնամքի հաստատությունների դուրսբերումը եւ ընտանիքների հետ վերամիավորումը կեմ համարում ընդգծել, որ միայն 20 թվականին 20 երեխա վերադարձել է կենսաբանական ընտանիք։ Ընտանեկան օրենսգրքում երեխայի իրավունքների մասին օրենքում եւ հարակից այլ օրենքներում փոփոխություններ կատարելու արդյունքում, կ նրանք կստեղծվեն նոր մեխանիզմներ մանկալեկցիոնը կանխելու, երեխայի ողտեղերման եւ խնամատար ընտանիքում ապրելու գործընթացը վերահսկելու եւ բարելավելու համար։ Հարկեմ հարցում ընդգծել, որ մենք քրեական օրենսգրքում արդեն իսկ քրեականացրել ենք ցնողական իրավունքից հրաժարվելուն հակելը կամ հարկադրելը մանկալեկցիոնը կանխելու նպատակով։ Ա, Նաեւ 2019 թվականին վարչապետի որոշմամբ ձևավորվել է աշխատանքային խումբ, որը ղեկավարում է աշխատանքի եւ սոցիալական հարցերի փող նախարարը եւ որի անդամ եմ ես, վերաբերում է ողթերման համակարգի բարեփոխումներին, նպատակը դրված վերհանել այն օրենսդրական եւ իրավակիրար պրակտիկայի խնդիրները, որոնք հիմք են տալիս APO-ի ողթերուններ իրականացնելու, ինչպես նաեթական այնպես էլ միջազգային ողթերուններ։ Եմ 2020 թվականի հուլիսի 1-ից ավելացրել են երեխայի ցաննդյան միանվակ նպաստի չափը առաջին եւ երկրորդ երեխայի համար սահմանելով 300.000 դրամ, 50-ի եւ 150.000-ի փոխարեն։ Ավելացրել են միջև երկու տարեկան երեխայի խնամքի նպաստի չափը, ընդ որում նորամուծություն է կատարվել, յյուղական համայնքում բնակվող ցնողին եւ ըստ երվում է 26500 դրամ երախային նպաստ միջև երկու տարին ընթանալը, իսկ եթե ցնողը յյուղական համայն, համայնքի բնակիչ է եւ աշխատող, ապա այդ նպաստի չափը կրկնա падկվում է։ Մեր падգամավորների օրենսդրական նախաձեռնության արդյունքումի կարևոր փոփոխություն տեղի ունեցավ ներմուծված հայրության արհեստարարտ ինստիտուտը, ինչը նշանակում է, որ երեխայի ծնվելու դեպքում մեկ ամսվա հաշտացքում հայրը կարող է 5 աշխատանքային օր վճարովի արձակուրդի իրավունքից օգտվել։ Իհարկե գործող աշխատանքային օրենսգրքում կա այդ իրավունքը հայրության արձակուրդը, բայց այն չվճարվող է եւ այն բոլորովին չէր խրախուսում հայրերին օգտվելու այդ իրավունքից, ինչը կարծում եմ, որ վճարովի դարձնելու paragay-ում ինստիտուտը շատ ավելի հետաքրքիր կդառնա։ Ժողովրդագիտական իրավիճակի բարելավման համատեքստում մշակվելու եւ ընդունվելու է օրենքի նախագիծ բազմազավակ ընտանիքների, ուրեմն սոցիալական ապահովության, եւ նախատեսվում է, որ մինչեւ 6 տարեկան երեխաների համար ամսական առնվազն 50.000 դրամի չափով կտրամադրվի, ուրեմն աջակցություն մայակ պետություն պետության աջակցության ծրագրի մասին արդեն խոսեցի ինչը նշան ինչը նշանակում է որ աշխատող ծնողները հնարավորություն կունենան նաև երեխայի խնամքի արհեստակուրտից հետ վերադառնալ եւ կազմակերպել իրենց ուրաման աշխատանքը եւ համատեղել իրենց մայրությունը աշխատանքի հետ Եվ վերջինը որի մասինս կուզեի նշել, օրենsdրական փոփոխությունների արդյունքում նաև դյուրինացվել է երեխայի ցաննդյան գրանցումը, որն այսուհետ իրականացում է, է բժշկական կենտրոներում, ծերծ պահելով ծնողներին, այդ թթտաբանության կամ 1 կազմակերպությունից պետական հիմնարկից մյուսը գնալու թթտաբանության ուրեմն այդ խնդիրներից։ Իհարկե նկատել, որ սոցիալական ոլորտը 2020 թվականին ունեցավ ծանր ժամանակահատված պայմանավոր ված կូវիդի համավարակով, այնուհետև ապատերազմի հետևանքների հետ կապված եւ սոցիալական ապահովքի ներին գումարվեցին այլ չնախատեսված ծավալի մեծ խնդիրներ, որոնց շուրջ իրականացվել են աջակցության ծրագրեր, աջակցության ծրագրեր եւ կូវիդի հաղթահարման սոցիալ սոցիալական ծրագրեր եւ ուրեմն տնտեսական ծրագրեր, որոնք ամբողջությամ զետեղված են կառավարության կայքում։ Ա ձեր վստահության խո վեն ստանալու ողարագայում հարգելի գոլեգաներ հանձնառու եմ որ աշխատանքները հանձնաժողովի կազմակերպեմ այն հաշվառмам որ արդյունավետորեն իրականացվեն voluntary մեր ծրագրային քաղաքականությունը նաև համագործակցելով անդիմադեր խմբակցության մեր գործընկերների հետ շնորհակալություն